Դրական գործերն են, որ քեզ դրական մարդ կդարձնեն։ Կրնա լալ սուտ չես խոսիր, բայց ճշմարտությունը կխոսիս, ուրիշին իրավունքը չես ուտեր, բայց իրենց իրավունքը կերված անձերուն պաշտպան կկենաս, չես անի ձեր թշնամիներդ, բայց կորնես զանոնք, չես ատեր քեզ ատողները, բայց կսիրես զանոնք, մարդոց գլորման պատճառ չես ըլլար, բայց գլորածները վերականգնելու ճիգ կթափես,